ճանաչված եւ հեղինակավոր բժիշկներ։ Եթե ունեք քրոնիկ ցավ, դիմեք բժշկի, ստացեք համապատասխան օգնություն, մի թողեք տանակացնել ոսկորին։ Բժշկական եւ առողջապահական թեմաներով զրույցներ եւ հարցազրույցներ մեր եթերում։ Եթերում Պրոմեթ հաղորդաշարն է։ Հաղորդաշար, որում խոսվում է հիվանդությունների, դրանց ախտորոշման, կանխարգելման եւ բուժման մեթոդների մասին։ Այսօրվա մեր հյուրն է անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ, սեքսապաթոլոգ Հովսեփ Հովանիսյանը։ Հիվանդության բուժման արդյունավետությունը ճիշտ ախտորոշումն է։ Պրոմեթ առողջ հաղորդման լուսավոր գործընկեր Էլիտ Պրոֆ։ Առողջ հաղորդման համեղ գործընկեր Զադոյան կիսաֆաբրիկատների արտադրամաս։ Առողջ հաղորդման առողջ գործընկեր Star Fitness ակումբ։